ջան, բարի միջի շվարած Վարիզա ջան, հոպ թռի Հայկո ջան, շուտ թռի շախով թռի Վարսո ջան։ Ժողովրդական ավանդազրույցների համաձայն նոր տարին տոնելու ավանդույթը հայերի մոտ ունի ավելի քան 4500 տարվա պատմություն։ Նոր տարին այն յուրահատուկ տոներից մեկն է, որ իր հետ բերում է երջանկություն, ընտանեկան ջերմություն եւ սեր։ Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, այսօր մենք հյուրընկալվել ենք ազգագրագետ Լուսիկ Ագուլեցու տուն թանգարան եւ Գայանե Սամվելյանի հետ կփորձենք բացահայտել նոր տարվա գաղտնիքներն ու ծանոթանալ ավանդույթներին։ Բարև ձեզ Տիկին Գայանե, շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Բարով եք եկել Լուսիկ Ագուլեցու տուն թանգարան եւ ուրախ ենք հյուրընկալելու ձեզ այսօր մեր թանգարանը։ Տիկին Գայանե, կպատմեք մի փոքր նոր տարին ինչ ավանդույթ ունի, երբ է այն տեղի ունեցել նախկինում։ Նոր տարին ոչ միայն մեր ժողովրդի մոտ, այլև ամբողջ աշխարհում ամենասիրված ու ամենասպասված տոներից մեկն է եւ սա զուտ տարին տարիով փոխվելու խորհուրդ չունի, սա նաև հոգևոր մեծ հոգևոր խորհուրդ ունի իր մեջ նորը սկսելու, սխալները հետևում թողնելու եւ նոր բարի գործերով մուտք գործելու իմաստ ունի իր մեջ նաև։ Այ հայերն ունեցել են մի քանի Ամանոր, տարեմուտ, կաղանդ, նավասար տարբեր անուններով է կոչվել։ Սկզբում նշել են Գարնանային գիշեր հավասարի օրը։ Իդեպ դա ըստ ավանդազրույցների համարվում էր նաև Ադամի ստեղծվելու օրը եւ նոր դարաշրջան էր սկսվում, նոր կյանք էր սկսվում։ Հետագայում նոր տարին հայերը սկսեցին նշել արդեն Նավասարդին, օգոստոս ամսին, Նավասարդ կոչվում էր նոր տարի, երբ Հայկը հաղթեց Բելին եւ էլի նոր դարաշրջան սկսվեց, նոր օր սկսվեց, նոր տարի սկսվեց։ Հետագա տարիներին Նավասարդը քիչ-քիչ տեղափոխվեց աշուն, նոյեմբեր, երբ որ կենդանիներն արդեն արոտներից տուն էին եկել, բերքն ու բարիքը ամբարված էր, մարդիկ տանն էին եւ սկսվում էր ուրախությունների, տոնախմբությունների շրջանը եւ սկսվեց նշվել արդեն այդ ժամանակաշրջանում անվանվում էր նախրաթող, իսկ հետագայում 18-րդ տարում Սթուլյան տոմարի սկսվեց նշել հունվարի 1-ից, իսկ Սիմեոն Կաթողիկոսի կողմից նոր տարվա սկիզբ համարվում էր հունվարի 6-ը, Սուրբ Ծնունդը։ Այսպիսի երկար շրջան է անցել նոր տարին հայոց մեջ, ունենալով տարբեր անվանումներ, բայց խորհուրդը մեկն էր նորի սկիզբ եւ ինչպես դուք նշեցիք, թե նոր տարվա, թե ընդհանրապես բոլոր ծեսերի մեջ կարևորը այդ միասնականությունն էր, ջերմությունն էր, ուրախությունն էր, հոգեվոր մաքրությունն էր, որ մարդը պիտի ձեռք բերեր, կարևորը դա էր։ Ավանդույթների համաձայն, որքանով որ տեղյակ ենք, նոր տարին տոնելու ժամանակահատվածում մարդիկ կարծես թե պետք է ազատվեին հին պարտքերից, եթե որևիցե մեկի նկատմամբ չարացած էին, պիտի ներողամտություն ցուցաբերեին, հաշտվեին, որպեսզի նոր կյանքի սկիզբ լիներ։ Տեսեք, ընդհանրապես կար նորոգման եւ մաքրման ծես։ Նորոգման ինչ էր նշանակում նորոգել, պետք էր թարմացնել տունը, նորոգել թթխմորը, ջուրը, այսինքն տարվա վերջին, նոր տարվա սկիզբին արդեն պիտի ունենային նոր թթխմոր եւ այդ թթխմորը հունցվում էր 8 տարեկան 8-ից 10 տարեկան աղջիկ երեխայի ձեռքով։ Ջուրը պիտի թարմացվեր, հին ջուրը թափվեր, նոր ջուր ունենային, նորոգվում էր, պետք էր նորոգել կրակը, շատ կարևոր էր կրակի առկայությունը, օջախի առկայությունը ընտանիքներում։ Տեսեք, սա դեռ ավելի վաղնջական ժամանակներից է գալիս, մարդիկ սկսեցին գոյատևել, երբ հայտնագործվեց կրակը, չէ, եւ օջախի ծուխը չմարել այդ արտահայտությունը լսել եք, օջախը ընտանիքի պահպանության խորհրդանիշն էր համարվում եւ դեռ շատ վաղուց, երբ որ եթե կային տարածաշրջաններ, որտեղ չկային եկեղեցիներ, այդ բոլոր արարողությունները կատարվում էր օջախի թոնրի շուրջ, ինքը համարվում էր տան գոյության վկայությունը, այդպես ասել, եւ այն նոր տարվան, երբ որ տնից տուն էին այցելում, անուշեղենի հետ բերում էին նաեւ փայտ։
եւ որպես զորություն այդ տան ընտանիքին, տան օջախին զորակցություն բերում էին նաեւ փայտ։ Իդեպ կար նաեւ սովորություն, որ նոր տարվա գիշերը բերում էին մեծ կերան եւ քիչ-քիչ օջախի մեջ դրվելով ինքը մինչեւ Սուրբ Ծնունդ պիտի վառվեր։ Հետաքրքիր ավանդույթներ։ Այո, տեսեք, դրանից զատ շատ կարևոր էր նաև մաքրագործման ծեսը, թե արտաքին, թե ներքին։ Արտաքինը իր մեջ ներառում էր, որ մարդը պիտի մաքրեր իր շրջապատը, միջավայրը, ազատվեր հին կոտրված իրերից, այո, որոնք բացասական էներգիա էին կրում իրենց մեջ, շատ կարևոր էր նաև մաքրման ծեսը այ ներքին առումով, որ մարդը այո, պիտի հաշտվեր բոլոր այն մարդկանց հետ, ում այդ խնդիրներ ուներ, չար չխոսեր, չպամբասեր, չանիծեր, որովհետև խոսքը մեծ էներգիա ուներ, մեծ ուժ ուներ եւ մարդիկ հավատում էին դրան։ Դրա համար փորձում էին լավ, բարի մաղթանքներով, ցանկություններով սկսել ու գոնե շարունակել տարին, հուսանք, որ այդպես է, որովհետև այ բումերանգի օրենքով, մեր բյուրապատիկի օրենքով ինչ որ մարդը տալիս է, դա էլ ստանում է, դրա համար ինչքան բարի խոսքեր, բարի գործեր, դրանք էլ բազմապատկված հետ են գալու եւ նոր տարվա այ գիշերը տան ավակները, ավակ մամիկը փորձում էր մեղրով քաղցրացնել տան անդամների բերանները, որպեսզի քաղցրությամբ եւ անուշ խոսքերով սկսվեր նոր տարին։ Իդեպ ասեմ ավանդազրույցներից մեկի ընթացքում, երբ որ մարդիկ ծանոթանում են ավանդներին, մարդկանց այդ ավանդույթներին, նշվում է, որ մեղրից խաչ էին, անում դեպի դուրս, որպեսզի տարին, չգիտեմ, քաղցր լինի, քաղցր սկսվի եւ այսպես ասած բախտը իրենց քաղցրացնող։ Կարմիր տաշկինակներ էին կապում դռներին, նաեւ Իսկ տոնական սեղանին ավանդաբար ինչ ուտեստներ են դրվել։ Շատ կարևոր էր նաև սնունդի պատրաստումը, որը ներառում էր ամբողջ ընտանիքը։ Այ մենք այսօր թերևս միասին փորձենք տարեհաց կամ գաթա պատրաստել եւ միևնույն ժամանակ զրուցել արդեն ուտեստների մասին։ Եկեք այդ դեպքում սկսենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մեզ միացավ նաև Տիկին Գոհարը եւ Տիկին Գոհարի օգնությամբ մենք այսօր կպատրաստենք նոր տարվա խորհրդանիշ հանդիսացող տարեհացը։ Տիկին Գոհար, հիմա սկսելու ենք պատրաստել տարեհացը, կներկայացնեք ինչ եք անելու։ Ուրեմն սա մեր ավանդական գաթան է, պատրաստված է, նրա մեջ կա, ասենք, մածուն, թթվասեր, ձու։ Հիմա իր մեջ պետք է դրենք հիմնականում խորիզը ինքը պատրաստված է դարչինով, ընկույզ, ունենք ծիրանի չիր, մեջը կտրատած, մի քիչ ինքը ավելի ուրիշ համ է տալիս, ավելի նրբացնում է համը, ու բացի դրանից էլ մի քիչ տարբերությունը մեր սովորական խորիզներից, ու համենված է նաև դարչինով, Հիմա ես սա կպատրաստեմ։ Իսկ ես ընթացքում փորձեմ մոտեցնել կոպեկը, որը պիտի դրվի գաթայի մեջ եւ դրանով հետո գուշակություն անենք, ես կմոտենամ։ Ավանդազրույցներից մեկի համաձայն կամ 4 կտոր պիտի լինի որպես խորհրդանշող տարվա 4 եղանակները կամ 12 մասի պիտի բաժանվի նաև, դա էլ խորհրդանշում է տարվա 12 ամիսները։ Բացի այդ, ոնց հասկացանք, նաև ընտանիքի անդամների թվաքանակով, կարելի։ Իրականում ընտանիքի անդամների թվաքանակով։ Տիկին Գայանե, կոպեկը, որ դրվում է մեջը, ինչ է խորհրդանշում, Տեսեք, նախ խոսենք հացարարման process-ի մասին, որը նոր տարվա օրերին շատ կարևոր էր, պատրաստում էին տարբեր հացի տեսակներ, դրանցից մեկը տարեհացն էր, տարեհաց, գաթա, բաղարջ, տարբեր տարածաշրջաններում, տարբեր անուններով եւ տարբեր բաղադրատոմսերով էին պատրաստում, իդեպ, քանի որ ամանորի ժամանակ պահքի շրջան էր, շատ հաճախ այդ տարեհացը պատրաստում էին չօգտագործելով մածուն, կարակ, ձու, այսօր մենք ավանդական գաթա ենք պատրաստում, բայց օրեր առաջ մենք նաև
պահքի տարեհաց պատրաստեցինք, գաթայի մեջ դնում էին կոպեկ կամ լոբու հատիկ կամ ընդեղեն եւ դրանով փորձում էին գուշակություն անել, բաժանում էին տան անդամների քանակով, բաժանում էին նաեւ թողնում էին բաժին հյուրի համար, արտի բաժին, ընտանի կենդանիների բաժին եւ փորձում էին գուշակություն անել, թե տարվա հաջողակը ով է։ Այդ սննդատեսակներից որոշակի սննդատեսակներ նաև բաժին էին հանում ոչ բարեկեցիկ պայմաններում ապրող մարդկանց համար, այո։ Գուցե, որովհետեւ տարբեր տեղերում տարբեր ավանդույթներ են ընդունված եղել, բայց ինչքան ես գիտեմ, տարեհացի պարագայում սովորաբար որոշակի քանակությամբ էր կտրվում հյուրի բաժին ասվածը, ով որ մուտք պիտի դներ, որովհետև սրանով փորձում էին գուշակել, թե տարին ում հաջողություն կբերի։ Գիտեք, նշեմ, որ այն տարեհացին կամ կաթային զուգահեռ պատրաստում էին նաև ասիլ-վասիլներ, սրանք մարդակերպ տիկնիկներ էին կամ այն գործիքներ էին, պարագաները, որոնք օգտագործում էին իրենց ընտանիքներում, կամ ինչ երազանք որ ունեին, դնում էին փուռը եւ եթե ուռում էր, նշանակում էր այդ մարդուն կամ այդ կողմից իրենց հաջողություն է սպասվելու։ Մենք այսօր կփորձենք նաև ասիլ-վասիլներ պատրաստել։ Ինչ է խորհրդանշում, հա, այս զարդանախշը։ Դες նշեցի, կաթաները զարդարվել են, տարբեր գաղափարներ են ունեցել, տարբեր մտքեր են ունեցել, կարևորը այ նախշված եւ սեր տնել կաթայի մեջ հերթով։ Ուժեղ արեք, մի վախեցեք, բան չի լինի։ Կարևորը, որ այս ամենն արվում էր մեծագույն սիրով։ Եվ հիմա մեր կաթան ուղարկենք թխվելու։ Նոր տարվա գիշերը տանտիկինները գաթան կամ տարեհացը մեղրով հանում էին դուրս եւ տուն էին կանչում դովլաթի։ Տան հաջողություն բերող կերպարին կանչում էին դովլաթ ուրես, սարես, ծորես տունարի։ Առաջինը տունն էին կանչում հաջողությանը։ Ավանդական ամանորյա սեղանին, այո, այս հացից, տարեհաց, կաթա, քաղցրեղենից զատ, շատ կարևոր էր նաև հատիկեղենի ներկայությունը, հատիկը ընդհանրապես սերմ ասվածն է եւ մեր մշակույթի մեջ կարծում եմ եղել է սերմի պաշտամունք, թե որպես պտուղ, թե որպես ժառանգ եւ հատիկեղենը դրանով պայմանավորված էր Նոր կյանքի իմաստը, հա, կարծես հաղորդում։ Այո, եւ տեսեք, նոր տարվա ուտեստներից էր համարվում նաեւ քաշկան, սա ցորենով եւ մսով արդեն պատրաստված ուտեստ էր, որը շեշտ շարվում էր կաթսայի մեջ, իջեցնում էին փուռը եւ ամենակարևորն այն էր, որ ամբողջ պատրաստվելու ընթացքում ինքը չէր խառնվում, որովհետեւ մտածում էին, որ եթե խառնվի, տարին խառնակ կլինի։ Ժամանակները փոխվել են, ճաշատեսակները նույնպես, բայց այսօր բոլորիս ընտանիքներում պատրաստվող տոլման եւս նույն միտքն ունի, փաստորեն տեսեք պատրաստում ենք ամանորին ընդառաջ եւ չի խառնվում։ Սիրելի հեռուստադիտողներ, քանի որ արդեն պատրաստ է մեր տարեհացը, Տիկին Գոհարին խնդրենք, որպեսզի այն տեղադրի ջեռոցում։ Տիկին Գայանե, մինչ ջեռոցում կեպվի մեր տարեհացը, մենք հիմա ինչ ենք անելու, Մենք հիմա պատրաստենք ասիլ-վասիլները, որոնց մասին քիչ առաջ խոսեցի, այ հիմա փորձենք այս խմորներով պատրաստել ծիսական տիկնիկներ։ Տեսեք, պատրաստել են տան անդամների պատկերով տիկնիկներ, պատրաստում էին այն գործիքները, որոնցով աշխատում էին, օրինակ գյուղում խնոցի, ընտանի կենդանիների տեսքով էին պատրաստում, քաղաքում պատրաստում էին, ասենք, մկրատ, քսակ, այն գործիքներ, ինչ որ կիրառում էին, կամ այն երազանքները, որ ունեին, եւ դնում էին փուռը, որը ուռում էր, նշանակում էր այդ տարին հաջողություն էր սպասվում։ Այ օրինակ ես այս պահին կփորձեմ հրեշտակ պատրաստել։ Տեսեք, ընդհանրապես ծիսական հացատեսակները բավական ընդունված էին
եւ պատրաստում էին նաև էգ եւ չի հացեր։ Էգ հացը եկ բառից էր, որ պիտի հաջողություն բերեր, եկ եւ պահում էին ամբարներում, իսկ չիք հացը գցում էին հոսող ջրի մեջ, որպեսզի տաներ չարությունը, ամբողջ չարությունը չքանար, չիք բառով էր պայմանավորված։ Այս ասիլ վասիլները հիմնականում պատրաստում էին երեխաները կամ նորահարսերը, որովհետև երբ որ տան մեծերը զբաղված էին տարբեր ճաշատեսակների, անուշեղենների պատրաստուքներով, արդեն երեխաները եւ ջահել հարսները սկսում էին պատրաստել ասիլ վասիլները։ Կարծես թե մեծերին ժամանակ չէր լինում, հա։ Չէ, բնականաբար, նրանք տարբեր աշխատանքներ ունեին անելու, բավականին նախապատրաստական աշխատանքներ կային եւ մեծերը հիմնականում, տեսեք, մեծ քանակությամբ հաց էին թխում, տարբեր քաղցրավենիքներ էին պատրաստում, տարբեր ճաշատեսակներ էին պատրաստում։ Այնպես որ այս գեղեցիկ արարողությունը մնում էր երեխաների եւ ջահել հարսների։ Սա գալիս է նաև այն գիտակցումից, որ մարդիկ հացին, սննդատեսակին ավելի լուրջ են, հա, վերաբերել եւ փորձել են դեն չնետել։ Օգտագործել են հնարավորինս հարգելով հացը։ Այո, թե հացը, թե աղը պաշտվում էր հայոց մեջ, հատիկեղենը եւս, եւ տեսեք, պատահական չի աղ ու հացով մարդ հասկացողությունը։ Դրա համար հացի նկատմամբ ընդհանրապես յուրահատուկ վերաբերմունք է եղել։ Իսկ ուրիշ ինչ սննդատեսակներ են, հա, եղել սեղանին դրված այդ օրերին։ Կարևոր է շատ լոբին, որտեվ լոբու այդ սերմը նաև ընտանիքի գաղափար ուներ իր մեջ, պատրաստվում էր աղանց, պատրաստվում էր փոխինձ, հատիկեղենի հետ կապված ինչ հնարավոր էր անել, հիմնականում որովհետև նշեցի, որ պահքի մեջ էին եւ պահքի մեջ աշխատում էին պատրաստել պահկային ուտեստներ, այսինքն այն խոտաբույսերը, որոնք հավաքել էին, չորացրել էին ժամանակին, չրերը պատրաստվում էր, չրերը բավականին ակտիվորեն օգտագործվում էր նաև ուտեստների մեջ։ Ստացվում է, որ նոր տարուն բավականին երկար ժամանակ են, հա, տրամադրել պատրաստվելու համար։ Այո։ Նույնիսկ դեռևս ամառվանից մարդիկ պատրաստվել են նոր տարուն։ Այո, եւ գիտեք ինչն էր կարևոր, որ տեսեք, նոր տարվա ժամանակ բոլորը դառնում էին տոնի անմիջական մասնակից, ոչ թե հանդիսատես։ Տարբեր թե ուտեստների, թե ձևավորման պարագաներն անգամ հավաքել, չորացնել, մենք կխոսենք կենած ծառի մասին, տոնածառի մասին, որը անում էին ընտանիքներում, դա ծառի ճյուղ էր, որը զարդարվում էր չրերով, զարդարվում էր անուշեղենով, ընդեղենով, տարբեր ձևավորումներ կարելի էր անել։ Ինչ էր, հա, խորհրդանշում կենած ծառը, չէ՞ որ նախկինում տոնածառ չէր եղել, որը գերմանական ծագում ունի դեպ ասեմ։ Տեսեք, տոնածառ կամ կենած ծառ դա անցյալը ապագային շղթայող այդ օղակներ համարվում, տեսեք, ինչպես ծառը սնվում է արմատներով, հողից վերցնում է այն ամենը, ինչը պետք է իրեն գոյատևելու համար, ապրում է երկրի վրա եւ սաղարթներով գնում է դեպի երկինք, այդպես էլ յուրաքանչյուր մարդ պիտի սնվի իր արմատներից, պիտի լավ ճանաչի իր երկրի պատմությունը, իր ընտանիքի պատմությունը, իր գենետիկան, այդ ամենի վրա հիմնվելով, իր անցյալի վրա հիմնվելով, ինքը պիտի կերտի իր ներկան ու գնա դեպի ապագա։ Այն մարդը, ով կարողանում է կապակցել անցյալը ապագայի հետ, ինքը իսկապես հաջողություններ կգրանցի, որովհետև շատ կարևոր է արմատների մասին ինֆորմացիա ունենալը, որ հենվելով դրա վրա, մարդ բնական է։ Մենք այսօր չենք կարող ապրել այնպես եւ ստեղծել, արարել այնպես, ինչպես արել են դարեր շարունակ։ Ապրում ենք զարգացում եւ բնականաբար պետք է զարգանա նաեւ տոնը, ծես ինքը քարացած մշակույթ չի, քարացած անվանդույթ չի, բայց երբ որ դու լավ տիրապետում ես քո արմատներին, քո ժողովրդի ծեսերին, սովորություններին, դրանք կարող ես ձևափոխել եւ ներկայացնել նորովի։
Այսինքն միաժամանակ եւ ժամանակին համընթաց քայլելով եւ ավանդույթները պահպանելով, հա, ինչ կարելի է այսօր, չգիտեմ, սեղանին դնել եւ նոր տարվա խորհրդանիշ, որը եւ կհանդիսանա նոր տարվա խորհրդանիշ եւ նաեւ ժամանակին համընթաց կքայլեն, հա, մարդիկ։ Գիտեք, մեր խոհանոցը բավական բազմազան է եւ որոշակի խորհուրդ տալ թե ինչ օգտագործեն, կարծում եմ սխալ է, բայց թող ամեն սեղանին լինի բնության տրված բարիքները, միրգ, չրեղեն, ընդեղեն եւ առողջ սնունդ է եւ մեր այգիների բերք ու բարիքից ստեղծված ավանդական կաթան, աղանձը եւ մի շատ կարեւոր խորհուրդ, տեսեք, մենք ունենք ազգային շատ հարուստ խոհանոց, շատ ազգային մոռացված ուտեստներ։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր ընտանիքում կան ուտեստներ, որոնք բնորոշ են իրենց տարածաշրջանին, որոնք եկել են իրենց տատիկ-պապիկներից, թող յուրաքանչյուրը ամանորի սեղանին փորձի բերել իր ընտանիքի, իրենց համայնքի մոռացված ուտեստը, դա կլինի այ վերադարձ արմատներին եւ նորովի մատուցման, որովհետեւ ժողովուրդը իմաստուն է եւ տարիների ընթացքում այս ստեղծված նաեւ մշակված այդ ուտեստները բավական առողջարար են, շատ պարզ համադրություններ են, բայց հիանալի համերով, այնպես որ խորհուրդ կտամ, որ ամեն մեկը փորձի գտնել որևէ հին ավանդական ուտեստ եւ փորձի ներկայացնել ու մատուցել ամանորյա սեղանին։ Ըստ ավանդազրույցի ունեցել են ամանոր, որը կին էր եւ նրա ամուսինը հյուրընկալության աստվածն էր, վանատուրը, եւ դրանով էր պայմանավորված, որ մեր նոր տարվա սեղանները պիտի առատ լինեին եւ մարդիկ հյուրընկալ լինեին, մեկ-մեկու այցելեին։ Հազարամյակներ առաջ է, հա, եղել, երբ մարդիկ գնացել են յուղապետի տուն, ավագանիների տուն եւ իրենց հետ մրգեր, գինի եւ ինչ հատիկեղեն են, հա, տարել։ Նաեւ փայտ են տարել, ինչպես նշեցի, որպեսզի զորություն տային տվյալ տան օջախին։ Ինչ եք պատրաստում։ Ավանդական զարդանախշերից, հա, որտեղ որ մեր հին խաչքարերի վրա նկատել եմ։ Լավ։ Ամեն ինչի մեջ գաղափար էր տրվում, ամեն ինչի մեջ միտք էր տրվում։ Դա շատ կարևոր էր։ Ուշադրություն դարձվում էր այդ ամենին։ Բացի այդ, հա, կարծես թե նաև տանն էին հատուկ ուշադրություն դարձնում տան զարդարանքին։ Նախկինում ավանդազրույցների համաձայն տան պատերը զարդանախշում էին լուսատուների պատկերանշաններով, հա, արև, լուսին, մոլորակներ, դրանք ինչ էին խորհրդանշում, ինչ էին հենց առանձնահատուկ ուշադրություն դարձնում դրանց։ Դե ընդհանրապես լուսատուները ոչ միայն հայոց, այլև տարբեր մշակույթներում կա, տեսեք ինքը դիեզերական մեծ խորհուրդներ ունեին իրենց մեջ եւ ընդհանրապես արևը, լուսինը, ջուրը, հողը դրանք մարդու գոյության համար անհրաժեշտ պարագաներ էին, անհրաժեշտ ներկայություններ էին եւ դրա համար էլ միշտ պաշտամունք է համարվել։ Իդեպ նշեմ, որ մասնագիտությամբ ազգագրագետ չեմ, այս ինֆորմացիային տիրապետել եմ ապրելով տարիներ շարունակ Լուսիկ Ագուլեցու հետ, սովորելով նրանից շատ բաներ։ Հիմա սրանք տեղափոխում ենք ջեռոց։ Սիրելի հեռուստադիտողներ, մինչ պատրաստ կլինի մեր տարեհացը եւ Վասիլ Վասիլները, Տիկին Գայանե, եկեք խոսենք մի փոքր էլ տարազների մասին, հա, ինչ են խորհրդանշում տարազները։ Լուսիկ Ագուլեցին միակն էր, ով ամեն օր եւ ամենտեղ գրում էր ազգային հագուստ, տարազ, եւ շատերը նրան հիշում են տարազով կինը այդ անվանումով, որովհետեւ ինքը մցրեց մեր իրականության մեջ տարազներ կրելու միտքը։ Փառք ու պատիվ մեր ազգագրագետներին, ովքեր տարիներ շարունակ ստեղծել են բազան,
որի հիման վրա, այո, կարելի է ուսումնասիրել, կարելի է ստեղծել նոր տարազներ եւ Լուսիկ Ագուլեցին տարիների ընթացքում ոչ միայն անձնական օրինակով ցույց տվեց ինչի հայկական տարազը եւ ինչպես օգտագործել, նաեւ ստեղծեց տարազների հավաքածու, մեծ հավաքածու, որը ցուցադրվում է Ագուլեցի թանգարանում եւ մենք հպարտանում ենք այսօր դուք նկարեցիք մեր հավաքածուից Վանի տարածաշրջանի զգեստը։ Իդեպ ասեմ շատ գեղեցիկ է։ Այո, եւ վանեցիների ձեռքով պատրաստված զարդեր են շամշիկը, որը պտղաբերության գաղափարն ուներ իր մեջ, թռչունը երկնքի եւ երկրի մեջ գտնվելով այդ միավորող օղակն էր համարվում, պտղավորված թռչունն է եւ նորահարսները իրենց վրա կրում էին շամշիկները երկկողմանի եւ էլի պտղաբերություն խորհրդանշող այդ զարդը Ընդհանրապես մեր տարբեր տարածաշրջանների տարազները բավականաչափ տարբերվում են իրարից, ինչպես մեր բարբառներն են, անկրկնելի ու յուրահատուկ, այդպես էլ տարազները եւ տարբեր տարածաշրջաններ ունեն իրենց բնորոշ հագու կապը։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա եւ Տիկին Գոհարը պատրաստ է մեր տարեհացը։ Խնդրեմ Տիկին Գոհար։ Եկեք կտրենք նաև մեր օպերատորների համար էլ կտորներ, եւ հյուրի բաժին թողնենք, այո, այսինքն բաժանում ենք 6 մասի։ 6։ Ես հիմա առայժմ գիծ եմ անում իր վրա։ Իսկ եթե կոպեկը ընկնում է դանակի տակ, հա, դա ինչ է նշանակում։ Եթե մանա կոպեկը ընկնում է դանակի տակ, ինքը ամբողջ տանիքի համար է։ Իրոք այդպիսի մի բան եղել է։ Վատը չեն ուզեցել ապայման ասել, որ ինչ-որ կորուստ կամ մի բան չի եղել։ Իդեպ ամանորյա տարեհացը կտրելու սովորույթ գոյություն ուներ նաև, տեսեք տարբեր տեղեր կտրում էին տարբեր ժամանակ, նոր տարուց առաջ, երկրորդ օրը, նոր տարուց հետո, չորրորդ օրը, տարբեր տեղերում տարբեր սովորույթներ կար եւ կտրելուց ուրեմն 12 տարեկան տղա երեխան թեքվում էր եւ իր մեջքին դրված տան ավակը կտրում էր տարեհացը։ Իսկ ինչու պիտի տան փոքրի մեջքին, հա։ Սա սերունդների կապը եւ հին եւ նոր սերնդի կապն ապահովող տեսեք թարմացվում էր, չէ՞, տարին հինը գնում էր, նորը գալիս էր։ Սա եւս այդ հնի ու նորի համադրությունն էր։ Իմ կնկնի կոպեկը նայել Ոյ ինձ ընկավ։ Արդեն այս կողմից երևաց։ Տարվա հաջողությունը ձերն է։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք։ Դարձակես տարվա հաջողակը եւ ձեզ բաժին ընկավ տարվա կոպեկը։ Հետաքրքիր էր շատ։ Տիկին Գայանե, փոքր էլ խոսենք Կաղանդ պապի մասին, հա։ Այս սրահում Լուսիկ Ագուլեցու պատրաստած տոնատիսական տեխնիկներն են, դե տարբեր ծեսերի տոների ժամանակ ինչ կերպարներ են օգտագործվել եւ ահա այստեղ մեր Կաղանդ պապն է։ Կաղանդ նշանակում էր սկիզբ, ամսեմութ, կանչել, նշանակում էր նաև նվեր։ Եվ երբ որ Կաղանդը մտնում էր տուն, Կաղանդ պապիկը գալիս էր տուն, իր օրհնությունն էր բերում հողին, ջրին, ընտանի կենդանիներին, տան փոքրերին, նոր մեծերին, եւ Կաղանդ պապը, այո, իր հետ բերում էր առաքինության 12 պտուղները, դրանք էին սերը, ուրախությունը, առաքելությունը, հավատը, սպասումը, ողջախոհությունը, զսպվածությունը, հատկանիշներ, որոնցով ոչտված մարդը հասարակության լավ անդամ կլիներ։ Այստեղ արդեն այդ 12 առաքինությունները ներկայացնող կենաց ծառն է մեր ցուցադրության մեջ, նաև պարագաներ, որոնք օգտագործվել են ամանորին, ասիլ վասիլները, կաթանախշերը, տարբեր կենաց ծառեր, որոնք ցուցադրվում են թանգարանում։ Իսկ հիմա սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն կենաց ծառի մոտ ենք, որը նախկինում զարդարել է բոլորիս տները։ Հիմա խնդրեմ ներկայացնեք, հա։ Մեր տանը ամեն տարի տարբեր կենաց ծառեր են պատրաստվել, եղել է
ցորեններով, ավելներով, կարմրակատար ծաղիկներով, եղևնի ինչու՞ չէ, փշարմավով, փշերով, տարբեր տեսակներ եւ այս տարի որոշեցինք պատրաստել այս կարմիր ծաղիկներով եւ կանաչ ճյուղերով այս ծառը, որը զարդարվեց է ցորենով պատրաստված խաղալիքներով, բայց ավանդական ծառը զարդարել են թե մրգերով, թե չրերով, թե ընդեղենով, զարդարվել է նաև գործած ցվերով, որովհետև ծուն համարվում էր չարխապան, եւ թե զատկական ծառի վրա պիտի լիներ, թե ամանորյա տոնածիսական ծառի։ Բայց նախկինում էլ, հա, կարծես թե գերակշռող է եղել կարմիր գույնը։ Ընդհանրապես կանաչ, կարմիրը, սպիտակը, դրանք խորհրդանշական գույներ են համարվել, կանաչը որպես երիտասարդության, հավերժության նշան, կարմիրը առատության նշան, սպիտակը անմեղության, սովորաբար այդ գույները կիրառվել են, բայց ցորենն էլ տեսեք բավական գեղեցկացնում է ծառը, տարբեր չրեր, դդումների տարբեր տեսակներով կարելի էր ձևավորել, այսինքն այն ամենը ինչ ուներ մարդը իր կենցաղում եւ ինչ կարողանում էր հավաքել տարվա ընթացքում եւ այո, պատրաստում էին իրենց ձեռքերով տոնածառը զարդարող խաղալիքներ, դա շատ կարևոր էր, որովհետև մեծով, փոքրով, միասին, թե պատրաստում էին, թե հետագայում ձևավորում, այդ կապն էր ստեղծվում ընտանիքի մեջ։ Կարծես թե նախապատրաստական աշխատանքները հենց արդեն իսկ միավորում էր, հա, ընտանիքի բոլոր անդամներին։ Հիմա կներկայացնեք այս խաղալիքները ինչից են պատրաստված։ Ցորենի շուղերից են պատրաստված եւ հրեշտակներ են, աստղեր են, կյանքի հավերժությունը խորհրդանշող այ օղակներ ունենք անվերջությունը խորհրդանշող կարևորը տեսեք ստեղծագործական process-ն է եւ ամեն մեկը կարող է պատրաստել իրեն բնորոշ, իրենց ընտանիքին բնորոշ, իրենց երևակայությունը զարկ տվող տոնական ծառը, դա կարող է լինել կենաց ծառ փայտերով գեղեցիկ ձևավորված, ինչպես նշեցի, թե եղևնիով, թե սովորական ծառի ճյուղով, կարևորը այդ ստեղծագործական մոտեցումն է, կարևորն այն ջերմությունն է, որը միավորելու է ամբողջ ընտանիքը։ Ես նկատեցի նաև կենաց ծառի կողքին ամանոր, հա։ Ամանոր եւ վանատուր, որոնց մասին մենք արդեն խոսեցինք, ամանորը դե նոր տարվա խորհրդանիշն էր եւ առատության հովանավորը, իսկ վանատուրը հյուրընկալության աստվածն է, մենք թերևս այն եզակի ազգերից ենք կամ գուցե եզակին չեմ կարող ասել, ով ունեցել է հյուրընկալության աստված, վանատուրը, պտղի հովանավորը նաև եւ իրենց միասնությամբ է պայմանավորված, որ մեր նոր տարվա սեղանները պիտի առատ լինեն եւ մարդիկ հյուրընկալ լինեն։ Տիկին Գայանե, եւ վերջում կխնդրեի ձեր բարեմաղթանքը հղել, հա, մեր հայրենակիցներին։ Սիրելի հայրենակիցներ, ամանորին ընթരാճ մաղթում եմ ձեզ խաղաղություն։ Թերևս ամենակարևոր բանը խաղաղություն ինքներս մեզ հետ, խաղաղություն մեր ընտանիքներում, խաղաղություն մեր գործերի մեջ եւ իհարկե խաղաղություն մեր սահմաններին, խաղաղություն էս փոքրիկ փխրուն երկիր մոլորակին եւ իհարկե սեր, որովհետեւ ես վստահ եմ, որ սերը ներողամտությունը եւ բարին է, որ փրկելու է աշխարհը։ Սիրելի հեռուստադիտողներ, ես միանում եմ Տիկին Գայանեի բարեմաղթանքներին, շնորհավոր լինի բոլորի ամանորն ու Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ բոլորի սեր, խաղաղություն, երջանկություն։